Նաճաջան հոկեբանական այսպես ասած մտնոլորտ դահանալով ավելի թեժանում է, ինչ կասեք այս օրերին տեղ ունեցող իրավիճակի վերաբերյալ եւ ինչի կարող է հանգեցնել այս ամենը։ Սա այն զարթունքն է, որը մենք այնքան ցանկանում էինք եւ որին այնքան սպասում էինք։ Գիտեք, կա ինչ որ մի պահ, երբ դանակը ոսկորին է հասնում։ Եվ արդեն իսկապես մարդիկ սթափվում են, մի կողմ են թողնում կեղծ դատողությունները, կեղծ հույսերը և բախվում են դաժան իրականությանը, սա այդ բախն է։ Իմ տիկունքի ետևում ծնողներն էին, որտեղ ուրիշ ծնողները, հարազատները, այրիացած կանայք, սա մեծագույն ողբերգություն է, սա այդ դագաղների հեղափոխության տրամաբանական արդյունքն է։ Եվ հիմա այս պրոցեսները, որ այսպես ընթանում են, շատ հուսադրող են, որովհետև եթե ժողովուրդը չարթնանա, եթե պահանջատեր չլինի, արժանապատիվ այն մարդը չարթնանա բոլորիս մեջ, մենք ուղղակի մեր պատմության վերջակետը հենց այսօր կդնենք։ Դեք շատ ու շատ ժողովուրդներ հայտնվել են պատմության թատերաբեմում, հետո անհետացել են ամենատարբեր պատճառներով, սրանք մեր ինքնության բոլոր կողմերին հարված են ասում։ Սրանք մեր ազգը վերացնելու, մեր երկիրը վերացնելու հստակ ծրագրով են եկել, և եթե մենք հիմա էլ ուրեմն հանկարծ ինչ որ մի պատճառով չհաջողեն, սա նշանակում է, որ վերջ, սա մեր վերջն է։ Գիտեք, մարդիկ իմ կարծիքով ներկուստ շատ ինչ-որ հոգունուխ լարերով զգում են վտանգի ահագնությունը և արդեն արթնանում են, դուրս են գալիս փողոց, մի քիչ էլ ու նրանք, ովքեր անտարբեր են, էլի կմիանան։ Մենք հաղթելու ենք։ Հենց դա էի ուզում հարցնել, էլ ինչ է պետք լինի, որ լայն զանգվածները, այսպես ասած, դուրս գան փողոց, հա, բացի քաղաքական գործիչներից, հասարակության ակտիվ, այսպես ասած, զանգվածից, այն լինի ինչ-որ 2018-ին, հա, երբ բոլորն էին կարծես թե բողոցում։ Գիտեք, արդեն մենք կարող ենք ասել, որ բավականին լայն զանգվածներ ոտքի են ելել, բայց մարդկային հոգեբանության այսպիսի մի օրինաչափություն կա, գիտեք, մարդկանց մեծ մասը, ոչ միայն մեզանում, առհասարակ, կոնֆորմիստներ են, հարմարվողներ, հասկանում եք, նայած թե կշերքի նժարը որ կողմում ավելի կծանրանա, մենք մեկ էլ կտեսնենք, որ այսպես մասայաբար գալիս է։ Հիմա այդ պահն է, հիմա պասիոնարների պահն է, այն մարդիկ, ում հոգու այդ հայրենիքի գաղափարը, այս ցավը հայրենիքի հասցրած այս հարվածների համար շատ խորն է։ Մենք կգնանք առաջին շարքերից և մեկ էլ մենք կտեսնենք, որ շարքերը լցվում են, արդեն լցվում։ Արդեն լցվում են, ես լավատեսոր եմ տրամադրված, իսկ եթե մենք կարողանանք այս աղետից, այս չարիքից ազատվել, ոտքի կկանգնենք, կգան իշխանության հայրենիքը գնահատող մարդիկ, պրոֆեսիոնալ մարդիկ, և կան բազմաթիվ ճանապարհներ թեկուզ այս ծանրագույն վիճակից դուրս գալու համար, բայց եթե մենք մնանք այսպես, այս իշխանությունների լծի տակ որևէ լավ բանի չի սպասում, մեղմ ասած։ Եվ գործողությունների մասին, հա, անդիմության, ինչ կասեք, հոգեբանական ճնշման, այսպես ասած, արդյունքում մենք տեսանք, որ գլխավոր դատախազը իջավ, այլևս հոգեբանական տիրույթում, եթե բարոյական գալ միանալ մարդկանց փողոցում։ Գիտեք ինչ, բարոյական տիրույթը միշտ կա, միշտ կա, բայց ահա այս կարգի իշխանությունները, գիտեք, իրենք փախնող տեսակ են, իրենք, օրինակ ասենք Նիկոլի տեսակը, ինքը խառնում է ու փախչում է, հիմա մենք պիտի հասնենք նրան, որպեսզի իրենք իրենց գլուխը ազատելու մասին մտածեն։ Եկեք այսպես պատրանքներ չունենանք, որ ինչ-որ բարոյականությունը կարթնանա կրծքի տակ, հանկարծ կհասկանան, թե ինչի են մասնակից եղել, դրան պետք չի սպասել, ուղղակի ժողովրդական մեծ ճնշում է պետք, եթե այդ մեծ ճնշում լինի, իրենք, այսպես ասեմ, զենքերը վայր կդնեն ու այդ աթոռներից կփոխվեն վերջապես, ժողովրդական ճնշում, այս սա է բանալին, և ընդդիմության քայլերը, ճիշտ ասած, ես գնահատում եմ նորմալ, և պետք չէ, համամիտ չեմ այդ մարդկանց հետ, ովքեր, գիտեք, միանգամից արդյունքի են սպասում, այսպիսի, ուրեմն, սրանք պրոցեսներ են, գործընթացներ են, սրանք ժամանակ են պահանջում, որոշակի աստիճանականություն են պահանջում, գիտեք, ես հիշում եմ, երբ այդ դագաղների հեղափոխությունը եղավ, ապրիլի 24-ն էր, ես Թորնիկիս հետ իջել էի ներքև, այդ ոգևորված մարդիկ արդեն մաքրված էր հրապարակը, և ինչ էին ասում, ասում էին, հիմա տեսնեք, Աստված բարին կատարի, բայց եթե լավ չլինի, ձևը գիտենք, էլի կանենք,
չեն հասկանում մարդիկ, որ այդպես հեշտ չի։ Հասկանում եք, տեսեք, մենք արդեն 4 տարի տառապանքի մեջ ենք եւ չենք կարողանում այս իշխանություններին հեռացնել։ Հիմա եկել է պահը, ես կարծում եմ, որ արդեն անդիմության գործողությունները ըստ էության ես գրագետ եմ գնահատում։ Հետևաբար նույն տեխնոլոգիաները կիրառել ինչ 2018-ին արդյունավետ կլինեն, թե այլ գործիքներ են պետք այսօր դինամիկ։ Գիտեք ինչ ասեմ ձեզ, մարդկային հոգեբանության, խմբերի հոգեբանության օրինաչափություններ կան, որոնք միշտ առկա են։ Այստեղ շատ կարևոր է, թե այդ օրինաչափությունների վրա աշխատելով, ներգործման մեխանիզմներ օգտագործելով, դու ինչ գաղափար ես կրում, դու դեպի ուր ես տանում։ Կարելի է մոտավորապես նույն մեխանիզմներ օգտագործելով տանել դեպի կործանում եւ նույն մեխանիզմներ օգտագործելով տանել դեպի փրկություն։ Շատ կարևոր է գաղափարական, ուրեմն թե ինչ գաղափարի ետևից են գնում եւ իհարկե լիդերները։ Այ այն ժամանակ տեսեք գնում էին մարդիկ, ուրիշի մարդկանց եթե չէին ճանաչում ովքեր են այդ ջահելները։ Եթե մի քիչ ճանաչեին, գուցե չգնային։ Հիմա արդեն մի քիչ տեսեք հարցեր են դնում, սրան չեմ սիրում, նրան չեմ սիրում, պետք չի այդ նազուտուս։ Հասկանում եք, այսօր բոլորս զինվոր ենք, բոլորս պիտի ոտքի կանգնենք, եթե ուզում ենք, որ մեր երեխաները, մեր թողները ապրեն բարեզգույն իմաստով։ Նույն տեխնոլոգիաները, բայց ի բարօրություն, ի փրկություն կարելի է օգտագործել, եւ ոչ միայն նույնը։ Բազմաթիվ այս զինանոցը մեծ։